Արցախի իշխանությունների հետ պետք է քննարկեք։ Մամուլում եւ որ Արցախի խորհրդարանից դիմել են խորհրդարանի, մեր խորհրդարանի բոլոր խմբակցություններին, որ գնան Արցախ քննարկեն գործող այսինքն իրավիճակը, ինչ է կատարվում եւ արդյոք եղել է ԿՊ-ին այդ հրավերը, որ գնալ Արցախ եւ կարծես թե հենց դրանից հետո է անդիմությունը որոշել գնալ Արցախ։ Հրավեր եղել է խորհրդարանի մեծամասնությանը գնալ Արցախ եւ քննարկել։ Նախ ես եմ այդ ամենից, այն ինչ որ դուք ասում եք, այդպես չի։ Այսպես լավ ահանջում էլ եղել է հրավեր։ Իմ պատկերացումներով տեղեկացրել են, որ նման բան պատրաստվել է, մնում է մենք մասնակցենք, բայց որպեսզի պատասխանը լինի ամբողջական, ես ձեզ խնդրում եմ եւ վստահ եմ ձեզ պատասխանը դիմեք խմբակցության ղեկավար Կոնջուրյանին, նա ձեզ մանրամասն կտեղեկացնի, խմբակցությունը տեղեկացված է դա։ Ինչ չեք գնացել դրամասից կտեղեկացնի որոշմանը հիմնավորը։ Այն ինչ որ դուք ակնարկում եք, եղել է քննարկում, պատրաստել են քննարկում, եղել է հրավեր, թե չէ, ինչ Կոնջուրյան ձեզ մանրամասն կասի։ Ուզում եք չէ՞ լրիվ պատասխան ստանաք, ես ոչ թե խուսափում եմ, ավելի մանրամասն իրեն հետ են խոսել եւ ինքը վստահ եմ ձեզ կպատմի ամենից։ Ուրիշ հարցեր։ Երեք ազգային ժողովում ելույթի ժամանակ Նիկոլ Փաշինյանը մասնավորապես հայտարարեց, որ Ռոբերտ Քոչարյանը ամենևին էլ չէր չափազանցնում, երբ հայտարարում էր, որ տարածքային ամբողջականության խնդիր ունի Հայաստանը նույնպես։ Խնդրում եմ պարզաբանեք, ինչ նկատի ունի վարչապետը, արդյոք Հայաստանի տարածքային ամբողջականության խնդիր ունի այսպես կոչված Զանգեզուրի հետ Հայաստանը, թե սա անկլավների մասին այսպես ակնարկ էր, թե այլ խնդիր կա բոլորովին։ Ես կարծում եմ դուք հնարավորություն ունեք ստուգելու վարչապետի ասածը, ներտես տեխնիկական, տես համոզվել Քոչարյանը նման բան ասելա թե ոչ, Զանգեզուրը հնարածին պրոբլեմ այս պարագայում։ Խնդրեմ։ Արևմտյան պետություններն են առաջարկել Նիկոլ Փաշինյանին նշաձող իջացնել, թե Ռուսաստանն ու Թուրքիան են։ Լավ։ Պետք է արևմուտքը ո՞ր երկրները։ Հասկացած, հասկացա։ Ես երկրների անուններ չեմ կարող տալ, որովհետև չգիտեմ ում նկատի ունի, բայց մարդը ասում է բոլոր գործընկերները առանց բացառության։ Ում դուք համարում եք գործընկեր Հայաստանի, վստահ եղեք, որ այդ տեսակետն է։ Բայց ասում են ԵԱՀԿ-ի Միսկի խումբը կա, չի մահացել, պետք է գործի երկրի շրջանակներում որոշումները կայացնել։ Հասկացա։ Դուք Միսկի խմբից երբևիցե լսել եք Ղարաբաղի անկախություն բառը։ Երբևիցե նման խոսքը գրում է կարգավիճակի մասին։ Ադրբեջանի կազմում չի նշանակում անկարգավիճակ, դա էլ է կարգավիճակ։ Ես չեմ ասում դա ճիշտ է, բայց տեսեք, ինքնորոշումը կարա լինի երեք տիպի։ Առաջինը՝ տվյալ պետության կազմում ապրող ժողովուրդ ինքնորոշվում է կազմում, երկրորդը միանում է այլ պետության, երրորդը դառնում է անկախ պետություն։ Մինսկի խումբը եւ բոլոր մեր գործը ասում են Ղարաբաղի կարգավիճակ, չեն ասում Ղարաբաղի անկախություն։ Ձեզ էս հարց տամ, ինչի՞ չեն ասում։ Երևի դա նկատի չունեն անկախությունը, չէ՞, բաց կասեն Ղարաբաղի անկախություն։ Ես վստահ եմ, մի քիչ ձեր չափ, դուք ինձանից շատ տեսնում եմ, շատ եք ուզում Ղարաբաղն անկախ լինի։ Ես ընդունում եմ, որ դուք ինձանից ավելի շատ եք ուզում, ես էլ եմ ուզում, բոլորս ենք ուզում։ Դա մեր ուզելով, հա՞։ Հերիքա մենք մի ռոպե։ Ինչու՞ Միսկի խմբի հետ չեք կարգավիճակով 91 թվականին Գերագույն խորհուրդը որոշում է ընդունել, որ որևէ կարգավիճակով Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Այո։ Հիմա դուք ի՞նչ եք կանգնում այդ որոշում։ Եթե կանգնում այդ որոշումից, ի՞նչ եք անելու, խմբագրելու եք, ի՞նչ եք անելու, որովհետև դուք չեք բացառում, որ այդպես կարող է լինել։ Մենք անելու ենք ամեն ինչ, որ Արցախը չհայաթափվի։ Եվ կանխելու ենք բոլոր այդ արկածախնդիրների։ Ադրբեջանի կազմում չի հայաթափվում, Ադրբեջանի կազմում չի հայաթափվում։ Նորից եմ ասում, այսինքն ձեզ համար հաճելի է, որ Ադրբեջանի կազմից դուրս հայաթափվի։ Չէ, դուք պիտի հայաթափվի։ Այսինքն դուք չեք կարող տալ անվտանգության երաշխիքը գործի այդպես, որպես պետություն չեք կարող անվտանգության հարցը լուծել, այսինքն ուզում եք պարզապես ձեռքերը լվան Արցախից, ներողություն։ Ընդհակառակ ուզում եք, ճիշտ եք ասում, մենք ուզում ենք Արցախը պաշտպանել նաև նրանցից, ովքեր պատրաստ են Արցախից ազատվել միայն թե իշխանություն զավթել Հայաստանում։ Հետևաբար մեր պայքարը նրա համար է, չէ՞, ուշադիր լս, չեմ մանիպուլացում, կոնկրետ ասում, կոնկրետ մարդիկ 20 տարի կեղեքելով Հայաստանն ու բանակը կորցրեցինք Արցախի 20%-ը։ Լեռնային, այսինքն 91 թվականի իրավիճակը այսօրվա այնքան տարբեր է, 91 թվականին, եթե հիշեմ,
Չեք հիշում, բայց զուգահեռ, բա հիմա զուգահեռ եմ տանում, չեք ուզում, 91 թվականին զուգահեռ եմ տանում։ Դուք հիշեք 91 թվականի Ռուսաստանը ինչ պետություն էր, հիշեք 91 թվականի Ադրբեջանը ինչ վիճակում էր։ Մի հատ մտաբերեք մենք ինչ վիճակում էինք և հասկացեք, որ երբ որ 30 տարի անցնում է, չի կարելի համառորեն պնդել մի բան, որը տանում է կործանման։ Պետք է հետևություններ անել և մտածել, որ մեր գերնպատակն է, որպեսզի Արցախի ժողովուրդ իր պատմական հայրենիքում ապրելու, հարատևելու հեռանկար ունենա։ Հիմա դուք դուք ասում եք, որ դուք փաստորեն չեք երաշխավորում Արցախի ապագան։ Ես ձեզ ասում եմ, որ մենք կարող ենք երաշխավորել, եթե ունենանք գործընկերներ, մենակ չենք կարող, ուժը չի հերիքելու մեր դիմակայել թուրք-ադրբեջանական տանդեմին, չենք, մենք այդ իրավիճակը, այդ ուժը չունենք, դե հիմա թե ինչի չունենք, հարցի մյուս կողմնա։ Հետևաբար մեզ պետք է աջակցություն, քաղաքական, նյութական, տարբեր տիպի աջակցություններ, այն ուժերը, որոնք կարան մեզ աջակցեն, մեր առաջ խնդիր են դնում, որ մենք չենք ստիպելու Ադրբեջանին, չենք հարձակվելու Ադրբեջանի վրա, չենք ռմբակոծելու Բաքուն, պիտի գտնենք փող ընդունելի լուծումներ։ Մենք ասում ենք, պատրաստ ենք քննարկել, եթե լինի երաշխիքներ, ձեր ասացի, երբ որ այդ երաշխիքները կլինեն, որոնք այսօր չի քննարկված, ու մենք ասենք բավարար, չի, կխոսենք ձեզ հետ։ Եթե այդ երաշխիքները կլինեն և Ադրբեջանի ժողովուրդը, Արցախի ժողովուրդը կընդունեն, որ այդ պայմանները ապահովում են իրենց հարաբերությունները, այդ թվում Հայաստանի հետ անմիջական կապով, կքննարկենք, ինչի՞ է առաջընկել։ Այսօր իշխանությունը տանում է մի քաղաքականություն, ոչինչ չի թաքցնում ժողովրդից, ասում է, այն ինչ-որ բանակցում է, որտև մեզ խաբել են 20 տարի, գնացել նրանց ուրիշ բան են ասել, մեզ ուրիշ բան, հիմա վարչապետը վերակենում, ասում է, ժողովուրդ, լսեք, ասում է, սա է վիճակը, մեզ առաջ պայման են դրել, մենք ասել ենք, մեզ համար կարևոր անվտանգությունը, որտև մեզ այդ են երաշխավորում, նստենք խոսենք, հիմա չենք խոսե դեռ, ինչ եք ուզում, բայց այդ ժամանակ ուրիշ բան ենք ասում, որպեսզի մենք խոսենք, առաջանա փող վստահություն։ Ես ես հիմա մի քան օրինակ կբերեմ, խաղաղություն ապետ սահմաններում, զորքերը պտի հետ քաշվեն, պտի պատերազմի վտանգ չլինի, վիճելի լիքը հարցեր կա։ Իհարկե կարող է վտանգ լինել, գերեք Նիկոլ Փաշինյանը խոսում է, բայց ես ձեզ հետ խոսում եմ մեր բոլոր գործընկերների մասին, սկսած Պուտինով, Եվրամիությունով, Միսկի խմբով, այսինքն ձեզ հետաքրքիրը հենց մենք մեր շահերը պնդենք, նրանք թե ասեն, վայ չգիտենք, եթե ձեր շահը նայեք ընդունեք, ես բան եմ ասում, մենք խոսում ենք մեր շահից, մեզ պատասխանում են իրենց դիրքորոշումով, հիմա մենք կամ պիտի ասենք, դուք մեզ չեք հասկանում, ռադներդ քաշեք, մենք գնում ենք կեսա գրավ ենք Բաքուն, այդ ճանապարհը, կամ էլ ասում ենք, հասկացանք, եթե դուք էդ եք ասում, ինչ նկատի, այսինքն մենք գնում ենք երկխոսության պայմանով, որ մեր ժողովրդից ոչինչ չենք թաքցնելու։ Հիմա երբ որ մենք ճշմարտություն ասել ենք, դուք փորձում եք դա վերագրել մեր դիրքորոշմանը, թե իբր թե մենք այսօր հրաժարվում ենք Ղարաբաղից, այդպեսի բան չկա։ Շատ ուշ չէ ճշմարտությունը ասելու համար, եւ այդ դեպքում Փաշինյանը ինչու էր հայտարարում Ստեփանակերտի հրապարակում, Արցախը Հայաստան է եւ վերջ։ Այնքան ուրախ եմ, որ այդ հարցը տվեցի, որովհետեւ երբ որ Փաշինյանը ստացավ ժողովրդի վստահությունը, շատ հայտնի ուժեր սկսեցին Ղարաբաղը տրամադրել Հայաստանի դեմ, եթե դուք լավ չգիտեք, ես ձեզ առանձին կպատմեմ այդ սա, և փորձեցին հակադրել Ղարաբաղը, Արցախը Հայաստանին։ Եվ այդ ժամանակ, երբ որ Նիկոլ Փաշինյանը փորձեց հասկացնի, որ կոպիտ ասած դուք ու մենք նույնն ենք, ու մի տրամադրվեք Հայաստանի դեմ, նա այդ իրեն թույլ տվեց հետևել արտահայտությունը, եթե ասում եք ինչու ոչինչ չասեցի Արցախի մասին, մոռացել եք ինչ առիթով ասել, դեռ միջոցառում էր, ամփոփում էր, թե բացում էր, և ասեց, եթե դուք ինձ հարցնեք ինչու չեմ ասում Արցախի մասին որևէ խոսք, որտեվ Արցախը դա Հայաստան է, դա նշանակում էր մենք իրար հակադրվելու իրավունք չունենք, մենք միմյանց դեմ պայքարելու իրավունքը չունենք, իսկ մինչև հիմա շատ ուժեր փորձում են Արցախը հանել Հայաստանի դեմ, չի կարելի դա անել, մենք կարող ենք ունենալ տարբեր տեսակետներ,
Բայց միմյանց դեմ պայքարելու իրավունքը չունենք։ Մենք իրավունքը չունենք Արցախի կարծիքը արհամարելու որոշումներ ընդունել։ Արցախը իրավունք չունի Հայաստանի դիրքորոշումը չճշտած վերջնագրեր ներկայացնել։ Արցախը Քոչարյանի ու Սարգսյանի հետ եք դուք նույնացնում, որովհետև ընդդիմադիր պատգամավորն ասում է, ինչ է նշանակում, երբ իշխանական պատգամավորն ասում է, թե թող իրենք գնան Ղարաբաղում ապրեն։ Քոչարյանը Սարգսյան ասում են այդպես լինի, ուրեմն Փաշինյանը թող գնա Իջևանում ապրի, մյուսներն էլ որ մարզերից են ամեն մեկը իր մարզ գնա։ Դե գիտեք, դա տավտալոգիա է։ Խոսքը հետեւյալի մասին է, որ եթե Քոչարյանը որտեղից է եկել, այդ հիշենք էլի, Ղարաբաղի հանրապետությունից, այլ պետությունից է եկել անկախ, որը մենք հարգում ենք, եւ եթե այդ պետությունը վտանգված է, ինքն էլ այսօր դահուկակշում առյուծ է սպանում, ասում եք դրա տեղը գնա Ղարաբաղցիներին ոչևորի, որ դու հետ ես եկել, գնա ցույց տու, որ այդ հողը մարդով է պահվում, գնա մի րոպե, չէ մի րոպե, մի րոպե, ես Ղարաբաղից չեմ եկել, Ռոբերտ, ներողություն, ես մի բան ասեմ, ես ես ասեմ, Քոչարյանը անես լավ, ինձ լսի, Քոչարյանը չես լսում, չեք լսում, Քոչարյանը անես փայլուն փաստաբաններ ու ներդերը մի վերցնել ձեր վրա։ Քոչարյան, դերեցեք, էլի, դուք ասում եք Նիկոլ Փաշինյանը բաց է խոսում, պատերազմից հետո այդ թվում, երբ որ դուք նախընտրական ծրագրում նշում էիք Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի պաշտպաններ լինելու, այդ դեպքում փոփոխություն եղավ, իսկ ձեր խոսքում ինչ է ասում, կպարզաբանեք ի վերջո, դուք պատկերացնում եք Արցախը Ադրբեջանի կազմում, թե ոչ։ Ինչ հասկանալ երեք վարչապետի ելույթից։ Հասկացեք հետեւյալը, որ ճշգրտում եմ, վարչապետը բաց ասեց, որ մենք մեր գործընկերների հետ, ովքեր կարող են օգնել Հայաստանին ու Արցախին, այժմ քննարկելու ենք անվտանգության հարցերը նոր կարգավիճակի, որովհետև նրանք կարգավիճակի հարցը մեր ուզած չեն ուզում քննարկեն։ Երբ որ մենք ասում ենք, որ Արցախը պիտի լինի Ադրբեջանից դուրս, ասում են ստեսություն, գնացեք լուծեք ձեր հարցը։ Բայց մենք օժանդակության կարիք ունենք։ Լավ ասում են, երբ որ ասում են, ասում են, չէ՞ բաց, որ մենք ձեզ մոտ չենք գա։ Եթե ուզում եք կոալիցիա ձևավորվի, եթե ուզում եք Հայաստան Արցախը օգնություն ստանա, կարգավիճակի նշաձողը իջեցրեք։ Եվ հիմա կասեմ, եւ մենք փոխանակ իրանց հետ քննարկենք, թե միչեւ ուր իջեցնենք, ասում ենք լավ, այդ մի կողմ դրեցինք, քննարկենք անվտանգության հարցերը, որտեղ անվտանգության հարցերը քննարկման փուլում կարող է մեր գործընկերներն ասեն, ոնց որ թե ճիշտ եք ասում, պիտի անկախ լինի։ Այս է խնդիրը, որ դուք չեք ընկալում, մենք էլ միջև չենք բացում, որպեսզի կարողանանք շարունակել խոսակցություն։ Դուք ինչի՞ եք ուզում, մենք լրիվ բացենք եւ Ադրբեջանը հրաժարվի քննարկել հարցերը ընդհանրապես։ Հիմա հասկանալի ասեցի, թե կրկնեմ։ Ուրեմն, երբ որ մենք գործընկերների հետ քննարկենք անվտանգության հարցերը եւ իրենք կգան այն համոզումին, որ անվտանգություն առանց անկախության հնարավոր չի, ասենք հասկացաք, հիմա ախր դուք բանակցությունների ամեն ինչ չի, որ մենք դի բարձրաձայնենք։ Հիմա այն ինչ որ ես ասում եմ, մեծ հաշվով պիտի չասեի։ Հիմա դուք ստիպում եք, լավ, էլ որտեղ անկեղծանաք։ Այն ինչ որ ես հիմա ասում եմ, նայեք, մեծ հաշվով, չէ, մեծ հաշվով դա պիտի չասեի։ Պարզ ես ասում եմ, որպեսզի մենք կոալիցիա կազմենք, աջակ չեք ուզում լսեք։ Լսում ենք, պարոն։ Այդ մարդիկ պիտի մեզ հետ համաձայնվեն, ոչ թե մենք կամակորություն անենք, ասենք, էսա ոչինչ։